Տելեգրամ ալիքներից տեղեկացան, որ Աննա Հակոբյանը Միացյալ Նահանգները մեկնել և տեսանյութ նույնիսկ հրապարակվեց ամերիկյան օդանավակայանից։ Տեսնես ինչ նպատակով են այդ վոյաժները, սկզբում Ռուսաստան, հետո Ամերիկա, իսկապես գնացել է ծնունդը նշելու, ինչ է, մենակով գնացել ծնունդը նշելու, մի քիչ անհավատալի է ծնունդը նշելու։ Կարծում աղջիկա հետ էր։ Հա, աղջիկն էր։ Ինչո՞ւ քինն ուղեկցում էր կողքից վիդեոյի մերում էր, բայց աղջիկն էր, թե չէ, չեմ կարող։ Հա, վարդար լինի, կարող է ատամնաբույժ լինի, չգիտեմ, իրանք սիրում են տենց օգնականներ վեցնել։ Նայեք, մի քիչ բարդ է մեկնաբանել, հա, մինչև ինքը չասի և մինչև պարզ չլինի, օրինակ Մոսկվայում արդեն հետևում էին իրան, և մենք պարզեցինք ինքը նույնիսկ կոնկրետ ինչ ռեստորաններ էր գնացել, այո։ Հա, հիմա նայեք, այստեղ երկու տարբերակ կա, իրենք տեսել են, որ այս վիճակով ազգաբնակչությունը այսպես նկարագրենք, հա, ժողովրդին, իրենց չի հանում, այսինքն կուլ է տվել այս 5000 զոհը, 5-6000 զոհը, կորած տարածքները, Սյունիքի կորած անվտանգությունը, մտածում եմ Բաշարում ենք լավ ենք անում, կուզեմ Ամերիկա կգնամ, կուզեմ, չգիտեմ, Լաս Վեգաս կգնամ, կուզեմ մեծ թատրոն կգնամ Մոսկվայում, կուզեմ, չգիտեմ, ամենաթանկանոց ռեստորանը Մոսկվայի կգնամ, ինչ կուզեմ կանեմ, լավ եմ անում, այսինքն չեք, եթե չեք բողոքում, եթե մինչև հիմա մեզ դիմանում եք, այսպես ասած, ուրեմն մենք ճիշտ ենք անում, լավ եմ անում, ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, ինչ գումարներով է ինքը գնում, հա։ Նայեք, այս երեք կարծեմ տեսանյութեր մեր զինվորականի հայտարարեք վիճակում վրանում Գյումրեցի դորանին, հա, Գյումրեցի դրա ինչքան հասկացա իրան հիմա տարան ռազմական ոստիկանություն։ Տարած կլեն, հա։ Ուրեմն այսպես ասեմ, Աննա Հակոբյանի նույնիսկ այն երևացող մասը, որ եղել է, հա, մեկ տոմսով, մեր թատրոնի բարշոյ թատրի, հա, միայն իր տոմսով, կարելի էր ենթադրենք այդ 20 զինվորի հարցը նորմալ լուծել, ապահովագրել, ամեն ինչ անել, էլ չասեմ, որ հետը ախրանան է գնացել, էլ չասեմ, որ հետը իր աղջիկն էր գնացել Մոսկվա, էլ չասեմ, կաֆե Պուշկին մտնել է ինչ թանգիգիներ, էլ չասեմ, քանի հոգով են իրանք լծվել ենթադրենք բարշոյ թատրի ներկայացումների, և այլն, էլ չասեմ, Արարատ Հայաթում պրեզիդենտսկի համարում մնալը դա ինչ գումարներ են, ասեմ, այդ մենակ Աննա Հակոբյանով, այդ ծախսով իր վրա դուրս գրված, հիմա դա եղել է անձնական, ինչ-որ մեկը նվիրել է իրան, պետ բյուջեից հաշվիր, եղել, դա չի հետաքրքրում, այդ գումարը եղել է և ծախսվել է, այդ փողը եղել է և ծախսվել է, բայց կարող է ծախսվել, ենթադրենք նույն այդ զինվորների վրա, բայց գերադասեցին զինվորին բռնեն բերանը փագեն, որ այդ հայտարարեք վիճակը ցույց չտան, որ Աննան գնա շարունակի իր վոյաժները։ Ուրեմն ասում, ինչքան այս, էլի չեմ ուզում վիրավորեմ այդ զանգվածը, Նիկոլիզմով տարապածները ինչքան հանդուրժ են, այդքան իրենց գլխին ավելի շատ այդպիսի բաներ կիշտեն, որովհետև մեծարում եք մեզ դրա մեջ, բայց դա չի կշարունակենք, և մինչև մտածող զանգվածը չկարողանա նորմալ մոբիլիզացվի, որևէ հարց չի լուծվելու։ Եվ նաև շատ ցավոտ է հասկանալ, որ փաստորեն Փաշինյանի ֆրակցիայում մինչև հիմա կա 83 հոգի, ով այս ամեն ինչը հանդուրժում է, և ով պատրաստ է Փաշինյանի հրամանները կատարել և այդ կոճակները սխմել։ Եթե մեջները գտնվի 20-25 մի քիչ հայրենիքի մասին մտածող, մի քիչ այս տարածքը որպես պետություն մնալու մտքով մտահոգ մարդ լինի, մենք կարողանանք փրկվենք, եթե չէ, մեր ապագան, էլ եմ ասում, դա լինել է Աջարիայի վատ վիճակը, այսինքն ստեղ լինել է թուրք-ադրբեջանական կապիտալ հիմնականում, և մարդիկ հիմնականում ծառայելու են թուրքերին, և գլոբալ առումով Հայաստանը կդառնա մի հատ ԱԳԼՉԿ-ը Թուրքիա-Ադրբեջան ճանապարհին։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։